Մենք ուրախանում ենք, երբ որ խաղում ենք, մեզ լավ են գցում։ Շատ լավ եմ զգում խաղադաշտում եւ կարծում եմ կհաղթենք։ Շիրակի մարզում ավարտվել են Հայաստանի Հանրապետության վարչապետի հովանու ներքո անցկացվող դպրոցականների բասկետբոլի լիգա մարզական խաղերի մարզային փուլի մրցումները, ամփոփելով մի քանի օր տևած լարված ու հետաքրքիր պայքարը։ Մրցաշարը անցկացվում է 2 տարեկային խմբերով, 5-ից 6-րդ դասարանցիներ եւ 7-ից 9-րդ դասարանցիներ։ Միաժամանակյա թիմի կազմում խաղին մասնակցում են եւ տղաներ եւ աղջիկներ, այնպես որ հարաբերակցությունը պետք է լինի 3-2 կամ 3 տղա 2 աղջիկ կամ 3 տղա 3 աղջիկ 2 տղա։ Մարզային փուլին մասնակցել են համայնքային փուլերում հաղթող ճանաչված հանրակրթական դպրոցների թիմերը 2 տարեկային խմբերով։ Առաջինն իրենց մրցապայքարը ավարտին են հասցրել 5-ից 6-րդ դասարանների աշակերտները։ Երկօրյա հանդիպումների արդյունքում հաղթողը ճանաչվել Գյումրու թիվ 15 հիմնական դպրոցը, երկրորդ տեղը զբաղեցրել է Արտիկի թիվ 2 հիմնական դպրոցը, իսկ երրորդ հորիզոնականում Սառնախբյուրի միջնակարգ դպրոցն է։ Հաղթող թիմը նվաճել է հանրապետական եզրափակիչ փուլում Շիրակի մարզը ներկայացնելու իրավունք։ Նմանատիպ մրցաշարերը ոլորտի պատասխանատուներն ու մրցաշարի մասնակիցները բարձր են գնահատում։ Սա եւս մեկ խթան է, որբիսի հանրակրթական ուսումնական հաստատություններում ավելի լուրջ ուշադրություն դարձնեն պետական չափորոշիչով նախատեսված բասկետբոլ մարզաձևի ուսուցմանը եւ զարգացմանը։ Ծրագրի հիմնական նպատակը դպրոցականների շրջանում ֆիզիկական պատրաստության ամրապնդումը, զարգացումը եւ որ շատ կարեւոր է բասկետբոլ մարզաձևի ուսուցումը եւ զարգացումը։ Լիգան կարևոր է երեխաների համար, որ նրանք ավելի շատ ներգրկվում են սպորտի մեջ, կապ չունի բասկետբոլ է, ֆուտբոլ է, թենիս է, թե վոլեյբոլ է։ Լիգայի առաջի լիգայի անցկացումից հետո մեր մոտ շատացավ հաճախումները։ Մրցումները շարունակվել են նաև 7-ից 9-րդ դասարանների աշակերտների միջև, որոնց եզրափակիչ խաղերին ներկա է գտնվել Շիրակի մարզպետ Դավիթ Արուշանյանը։ Մրցումների ավարտին մարզպետը պարգևատրել է հաղթող թիմերին, իր խոսքում կարևորելով նման նախաձեռնությունների դերը դպրոցականների ֆիզիկական ակտիվության խթանման եւ թիմային արժեքների ձևավորման գործում։ Իրականում է սպորտային իրադարձությունները տարբեր, գիտեք, վարչապետի գավաթներ կան ու այդ տարբեր սպորտային միջոցառումների, մրցումների ժամանակ համոզված եմ, որ մի քանի դրական արդյունքներով գնում եք ու ոչ միայն առաջին տեղ զբաղեցնողն է գնում, այլ նաև մնացած բոլոր մասնակիցները, նաև այն մյուս թիմերը, այն մյուս դպրոցները, որոնք հիմա այստեղ չեն։ Մրցաշարի մրցակցային եռյակը կազմել են առաջին տեղ Արտիկի թիվ 2 հիմնական դպրոցը, երկրորդ տեղ Գյումրու թիվ 11 հիմնական դպրոցը, երրորդ տեղ Սառնախբյուրի միջնակարգ դպրոցը։ Նշենք, որ ապրիլի 12-ից 18-ը Երևանի սպորտի կառավարման կենտրոնում կայանալիք այս տարեկային խմբի հանրապետական եզրափակիչ փուլի մրցումներին Շիրակի մարզը կներկայացնի Արտիկի թիվ 2 հիմնական դպրոցի թիմը։ Աստղիկ Խաչատրյան, Սյուզաննա Խարատյան, Խանովանիսյան այսօր։